Ռուսական ռուբլու կուրսը բարձրացել է եւ այսօրվա դրությամբ Նինոծմինդայի բանկերի ցուցատախտակների վրա նշված է, որ 1000 ռուբլին կարելի է փոխանակել 31,80 թեթրիով։ Այս նորությունը դրականորեն է ազդում մանավանդ Նինոծմինդայում ապրող բնակիչների համար, քանի որ արական սեռի ներկայացուցիչները արտագնա աշխատանքի մեկնում են Ռուսաստանի Դաշնություն, եւ այսօրվա դրությամբ շատ կարեւոր է, որպեսզի նրանց աշխատած գումարը կարողանան փոխանակել բարձր գնով։ Ռուբլուն կուրսը էլ լավ է, դե որ ելել է։ Դուս երթալ աշխատել, այստեղ նայ գործ կա, նայ բան կա։ Երեք հատ տղա ունիմ, երեքն ա դուսն են։ Չքանի մանեթ բերենք, դեռ փարան որ կապրինք, քեզ ուրիշ վարիանտ հնար չկա։ Այս տղաս փարանը տված է։ Քիչ տոր կավելցնեն, խանթները թանկ ու կերակ։ Էդիկ է, մեր ապրուստը էդից է։ Ռուսաստանը չէ, ճարքի պես մարում ենք։ Ապրուստի հարց, երթաս որ էդ փարան բերես, քանի մանշտը բանկի, մանկի կուտաս, տակելի բանը մնաք, առաջ вообще հեչ չէր մնա։ Բիրժավիկնուն համար, բանկերուն համար։ Չեն բան, 100 հազարին կուտային ինչ, 2000 լարի։ Իդի փարա է, 2000 լարին ինչ էր։